անվանում են։ Ողջույն։ Առևտրական օրը փոխեցին այսօրվա որպես։ Բաղը շատ ուրիշ գործեր կան։ Գայ Պողոտան, Ակուստի աշխար, բանկերի լիություն, առատություն, են կողմը Գայ Պողոտանը, ես էլ Սիրան հանրախանութ է, որտեղ Անահիտը եռանդուն գործունեությունը ծավալել, մեզ շապատվա ուտելիքով ապահովելու գործում։ Ողջույն Անահիտ ջան, Անահիտը մեզ միացավ, հիմա կիմանանք ամսի քանիսն է, ժամը քանիսն է, եղանակը, Անահիտը ինչպես միշտ ամեն ինչ գիտի։ Լավ գիտի։ Այսօր, հիմա 5:30-ը, մայիսի 26-ը։ Շնորհակալություն։ Բայց ջերմությունը պետք է նայե։ Ջերմությունն էլ 22 աստիճան է։ Հիմա միաց սիթի մտնենք։ 22-ս է ջերմությունը։ 21։ Որտեղ է մուտքը։ Հեսա, հեսա մուտքը։ 21-ը։ Վայ, բան պետք է ակնեմ։ Վայ։ Ձեռնոցներով։ Աջան։ Ձեռնոցներով։ Ինչո՞ւ։ Ձեռնոցներով։ Ինչ ձեռնոց։ Ուրա ձեռնոց։ Ձելեզրով ինչ ասում են։ Դեղատանը վաճառում են։ Ահա։ Էլ ավել ես ինչ հնարեցիք։ Մենք չենք հնարավորին ասում։ Տղա ջան, չկա ձեռնոց այսպես բան, լվանում ենք, ձեռները պրծնում ենք։ Եհ։ Ձեռնոցներով մտնում են։ Այդտեղ եք ջան, չկա այս բան ձեռնոց, սխալ եք ասում։ Չի թույլատրվում մտնել հանուտ առանց ձեռնոց եւ դիմակ։ Մնացած հարցերը զանգարեք։ Դիմակը հասկացանք, բայց ի՞նչ ձեռնոց։ Դե վիճակը ցաներ է, զորով բարթացնում եք։ Զանգում եք 41-81, պարետը ձեր հարցերին կպատասխանի։ Մենք իրավասու չենք, տեղեկ չենք, կատարող մարդիկ ենք։ Մի հատ ասա համարը։ 41-51։ 41 51, հեսա ես։ Մի հատ աղջիկ տվեց։ Իրա օգտագործած։ Ասմա համարը սխալը։ Երկրորդ մի րոպե մոտեցի։ Անայ ջան, զանգտանք բարձրենք, ես ամեն մեկը իր համար որ մի բան հնարի։ Ես մենք հա պետք է ձեռնոց առնենք, մասկա առնենք, ես կարող եմ բանալ։ Մարդիկ որ ձեռնոցով մտնում են, ի՞նչ ասենք, ձեռնոցները մի հանեք։ Բայց ես ես ասում եմ, եկեք ասում ենք, դա շի մարդկանց բռնուց ծեծում ենք, ասում ենք ձեռնոց դրեք։ Ամեն ինչ օգտագործած ձեռնոց։ Դա ի՞նչ տարբերություն է, մեկը լվալու ենք ընկերին։ Այդ ի՞նչ էք ստուգում այդ դրան։ Մի հատ այդ հարցը ասեք, հա, որտեղ ոչ միտեղ չկա, որ պետքա ձեռնոց հագնել։ Ոչ միտեղ չկա։ Ավելորդ բարդություններ մի հնարեք, հա, մարդկանց։ Ոնց ասել են։ Ո՞վ ասեց ես, մի հատ ասեք։ Ղեկավարությունը։ Ղեկավարությունը ի՞նչ կապ ունի, կա հանրապետությունով օրենք։ Օրենքից դուրս ձեր ղեկավարը բան է հնարում։ Հիմա վաղը միուսը որ ասի, պետք է կոշիկներին էլ բան հագնեմ, պետք է հագնեմ։ Ինչքան ժամանակից կլնի, որ ես ստեղ եմ։ 6 րոպեի ստեղ եմ։ Thank you.
գնանք հարցը պարզենք, ասեց ղեկավարը կգա իր հետ։ Шефе пъти да. Ес века на стим вече на ги. Super, jakbyś miał to spasić. Ինչա գալիս է արդեն բոլոր խանութները աշխատում են վերևները երեխու խաղալու տեղերը չեն աշխատում իսկ խանութները աշխատում են այո պարզան որ ասում ես չեք դնի դու գիտես մեզի աճելի ասա գիտես օրը ինի քրտնել է չէ ձեռները եփելա չի քրտնել դե իմաստը ի՞նչ է դրա համար է բարետ այդքան բան հասկանում է ասել է ձեռնոց պետք չի ուրը գիտես քան մարդու հետ ենք մենք պատամած բան չեմ ասելու ասում եմ մեկին էլ ցանում եթե չեն քանում ասում եմ դիմումը գրի թող դնա չի հանեցին մի վաղ երեկվանից նորս ստացել ես դիմակները հաշկացանք սա խանութներում տենց է դիմակով ենք մտնում ոչ մի խանութում ձեռնոց չեն ասում երեկ ասված ստացել տենց նոր զովկում էինք ծիրանում էինք դե դրանք չգիտեին այդ մարդիկ Եթե խանութը մտնեմ գամ։ Հա, հա։ Ստեմ, ովշեմ եթե գա։ Չկա, հա։ Երևի սկսի իշնի, չնա, որը։ Ժամանակ չունեմ, ես գնամ։ Լավ ձև կտավ ձեր շեֆը։ Շարունակ սպասացրեց, մինչև հիմա չկա։ Այդ հարցերը տընց են լուծում, հա։ Դե իրանք դուրս են գալի, որ իրանց այդ հարցը լուծես։ Ստեղ որտե՞ղ կարամ։ Ստեղ տեղ կա լվալու։ Նախտանելու։ Հա։ Ես եկեք ես կամ, հա։ Որտե՞ղ, որտե՞ղ այդ։ Ասեք լսում։ Ասում եմ բարետ այդ կապչուններ ձեր տված համարը, անեկդոտ էին պատմում դա։ Ես եմ ինչ ասես։ Համար տվեց Զանգտան բարետը, այնտեղ անեկդոտ են առաջարկում։ Ահա։
ինձ փիփուն փողը։ Հա, դասա։ Չէ, որտեղից եկավ։ Չիկո։ Չէ։ Բանջի, բա։ Շարունակ է սпасացրեց, այն տղան հա ասում է, հեսա կգա, հեսա կգա։ Դա լավ ձև է, էլի։ Հարցեր լուծելու։ Գնացինք։ Այս ներվային վիճակը քիչ է, սրանք էլ իրանցից բաներ են հնարում, ինչ որ օրենքներ թաժա։ Չի, Արմեն, սա ունեն երեքտես ձեռնոցներով է, բայց իրանք ձեռնոցը բաշխանում են։ Հետո են բանի Ռուսիայի դեմ առած քարֆը։ Մի րոպե, այսինքն քո ասելով Պարետը պահանջում է, որ ձեռնոցներով մտնեն խանութներ։ Բայց ձեռնոցները իրանք են բաժանում։ Դեթ իրանք բաժանել թե չեն բաժանում կարևոր չի, կարևորը ձեռնոցովա պետք թե չէ։ Այո։ Բայց ես որ լսեցի Փաշինյանը ձեռնոցների մասին ընդհանրապես չխոսած։ Մենակ այդ դիմակների մասին էր խոսում։ Ձեռնոցների մասին։ Ձեռնոցների մասին։